Զարդեր, արձանիկներ, կենցաղային իրեր, եզակի այս նմուշները պատկանում են մեջթևարկությունից առաջ 6-րդ դարից մինչև մեջթևարկությունից առաջ 2-րդ դարերին, ինչը շոշափելի կապ է հայկական մշակութային հնագույն անցյալի հետ։ Մեծ քանակությամբ գտածոներից Շիրակի երկրագիտական թանգարանը 59-ն ներկայացրել Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահում։ Գտածոները սովորական արկղերից դուրս գտնվելու բախտ ունեն մոտ 2 շաբաթ։ Հիմնականում ներկայացնում են կենցաղը և չափագրությունների և ուրեմն տարբեր աշխատանքների արդյունքում հաջորդ տարի կշարունակվի արդեն զուտ հիմնական պեղումների աշխատանքները, արդեն հողային աշխատանքները, թե ինչ տեղի կունենա կամ ինչ դուրս կգա այդ արդյունքում կերևա պեղումների ընթացքում։ Բենյամինը որպես հնավայր մեզ համար շատ հետաքրքիր է, որովհետև այնտեղ գտել են նմուշներ, որոնք Հայաստանում ուրիշ տեղ չկա։ Տարածքը կազմում էր 40 հեկտար, բայց այդ տարածքում 7 տարյա ճանապարհորդություն ենք ունեցել։ Հայ-ֆրանսիական համագործակցության լավագույն օրինակներից է Բենյամինում 1989 թվականից իրականացվող պեղումները, ցույց տալու Հայաստանի և ողջ տարածաշրջանի Աքեմենյան և Անտիկ ժամանակաշրջանի բացառիկ նկարագրությունը։ Բենյամինը Հայաստանի հնագույն մայրաքաղաքը։ Մինչև 2007 թվականը պեղումներ են իրականացվել, մոտավորապես 18-20 տարի հասնող պեղումների արդյունքներն բնականաբար շատ փոքր մասն են ներկայացված, և հիմնականում ներկայացված են Աքեմենյան, հելենիստական, անտիկ ժամանակաշրջանի, այսինքն մոտավորապես 7-8 տար տևած ընթացքի նյութեր մեջթվարկությունից առաջ 6-ից մինչև մեջթվարկության 2-րդ-3-րդ դարերի նյութերը։ 1989 թվականից աշխատանքի աշխատանքները կատարել է Երկրագահ հիշատակ գիտնական հնագետ պարոն Համազաս Խաչատրյան։ Այս տարի նույնպես շարունակվում են աշխատանքները ֆրանսիացիների կողմից Մորից Հայ համատեղ աշխատախմբով, որը ղեկավարում է աշխատախմբի աշխատանքները, ղեկավարում է մեր հնագետ Լևոն Արաքյանը։ Թե ինչ կարևոր նշանակություն է ունեցել այս տարիների աշխատանքը, վառ ապացույց այսօրվա ցուցադրությունն է։ Միջթանգարանային համագործակցության լավ ավանդույթ է ձևավորվել Ասլամազյան քույրերի պատկերասրահի և երկրագիտական թանգարանի միջև։ Վերջինիս ցուցանմուշներն արդեն 2-րդ անգամ են այստեղ ցուցադրվում։ Այս եզակի նշանակության պատմական իրերը միշտ չէ, որ ունեն ցուցադրման հնարավորություն։ Ասլամազյան քույրերի պատկերասրահի ժամանակավոր ցուցադրության տարածքը մշտապես ծառայել է ամենատարբեր ցուցադրությունների համար, իհարկե մեզ համար առանձնակի կարևոր նշանակություն ունի նաև երկրագիտական թանգարանում այս պահին արկղերի մեջ պահվող եզակի ցուցանմուշների բացահայտումը և հանրությանը ներկայացնելը։ Վերջին տարիներին շարունակվում է արկախ մնալ երկրագիտական թանգարանին մասնաշենք տրամադրելու հարցը։ Ֆրանսիացի գործընկերները նշում են, այդ հարցում պատրաստ են աջակցել թանգարանին։ Մենք Ֆրանսիա կարող է օգնել իհարկե, որովհետև մեր թիմը, մեր հնագետներ արդեն այստեղ աշխատում ենք, և Ֆրանսիա կառավարությունը շատ ուժեղ աշխատում է ձեր կառավարության հետ։ Անընդհատ քննարկումներ են տանում շենքի հետ կապված, փորձում ենք հովանավորներ գտնել, փորձում ենք նաև կառավարության ուշադրությունը հրավիրել նորից շենքի, ուրեմն հիմնանորոգման, վերանորոգման համար, կամ այլ որոշում կայացնել, նոր շենք կառուցելու, ուղղակի այստեղ հստակեցվի պետք է վայրը, թե որտեղ է կառուցվելու շենքը և ինչ ձևով։ Ավելի քան 25,000 ֆոնդային նմուշներ ունեցող թանգարանը պատրաստ է նաև այլ քաղաքների թանգարանների հետ համագործակցել, միայն թե նմուշները ժամանակ առ ժամանակ շենքային ներկայիս արքային պայմաններից դուրս գան։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։